Արմենպրեսլրատվական գործակալության Երևանյան բեսսելեր հեղինակային նախագիծն այս շաբաթ ներկայացնում է թարգմանական գեղարվեստական ստեղծագործությունների լավագույն տասնյակը։ 10-րդ տեղում է Ագաթա Քրիստիի և ոչ ոք չմնաց վեպը։ Այն հեղինակը բնորոշել է որպես իր ստեղծագործություններից ամենադժվարը։ Այն մոտ 100 միլիոն տպաքանակով համարվում է աշխարհի ամենավաճառված դետեկտիվ վեպը և ամենաշատ վաճառված գրքերից մեկ տարհասարակ։ Հրատարակվել է Մեծ Բրիտանիայում 1939 թվականին 10 փոքրիկ սևամորթներ վերնագրով։ Մեկ տարի անց հրատարակվել է ԱՄՆ-ում և ոչ ոք չմնաց վերնագրով, որով էլ հետագայում հայտնի դարձել ամբողջ աշխարհում։ 9-րդ հորիզոնականում Հերման Հեսեի «Սիդհարթա» այլաբանական վեպն է, որն առաջին անգամ հրատարակվել է 1922 թվականին։ Այն պատմում է Գաութամա Բուդդայի ժամանակակից Բրահման Սիդհարթայի հոգևոր ինքնաճանաչման ճանապարհի մասին։ Հեսեի 9-րդ վեպն է, որը նա գրել է քնարական ոճով։ 8-րդ տեղում է Ալբեր Կամյուի «Անկումը»։ Գիշերային Ամստերդամի աղմկոտ կինետներից մեկում մի անծանոթ բաժակը ձեռքին անանուն զրուցակցին է ներկայացնում իր վերելքների և վայրեջքների պատմությունը, մտածածին երկխոսություն, որտեղ ընթերցողին է վիճակված գուշակել պատասխանները։ Լիբանանում ծնված Խալիլ Ջիբրանի «Մարգարեն» գիրքը 7-րդ տեղում է։ Առաջին անգամ հրատարակվել է 1923 թվականին, թարգմանվել է ավելի քան 50 լեզվով։ Գրքի բնօրինակն անգլերենով է, այն ոգեշնչման աղբյուր է հանդիսացել ժամանակի անվանի արվեստագետների համար։ Բաղկացած է 26 ինքնատիպ էսեներից, նվիրված համամարտկային այնպիսի թեմաների, ինչպիսիք են սերը, մահը, ինքնաճանաչողությունը, ազատությունը։ 6-րդ տեղում է Թոմ Հենքսի «Այն, ինչ զգում է իմ սիրտը» պատմվածքների ժողովածուն։ Ամերիկացի հանրահայտ դերասան, կինոռեժիսոր, պրոդյուսեր, սցենարիստ Թոմ Հենքսը նաև լավ գրող է։ Հենքսի գրական ստեղծագործության առաջին անգամ մայրենիով ծանոթանալով հայ ընթերցողը կհամոզվի, որ նա տաղանդավոր է ոչ միայն կինոյի, այլև գրականության բնագավառում։ 5-րդ հորիզոնականում է Նարինե Աբգարյանի «Մանյունյա» գիրքը։ Այն լուսավոր, արևով ու հայկական բերք ու բարիքի համուհոտով ներծծված արտասովոր պատմություն է մանկության երկու ընկերուհիների, Նարինեի և Մանյունյայի, խիստ ու բարի տայի, Մանյունյայի տատիկի, ինչպես նաև շարունակ շիլաշփոթ իրավիճակներում հայտնվող բազմաթիվ ազգականների մասին։ 4-րդ հորիզոնականն է զբաղեցնում բրազիլացի գրող Պաուլո Կոելյոյի լավագույն ստեղծագործություններից մեկը՝ «Ալքիմիկոսը»։ Վեպը երազանք ունենալու և այն իրականացնելու հաստատակամության պատմություն է, զուգորդված սիրո, բարության, անհատականության պահպանման մոտիվներով, նոր երկիր ու նոր մշակույթ ճանաչելու հնարավորությամբ։ 3-րդ հորիզոնականում Ռեյ Բրեդբրի «Ֆարենհայթ 451»-ն է։ Հրկիզող Գայ Մոնթագի տան հեռուստապատերով պարփակված իրականության գրկում ապրում է Միլդրեդը, նրա կինը։ Ամերիկյան զվարճանքի հասարակությունը վաղուց այլևս չի հանդուրժում գրքեր, համարելով դրանք դժբախտության աղբյուր, իսկ գրքերի թագստարանների տեղերը մատնում է հրկիզողներին։ Շուտով, սակայն, գրքեր կհայտնվեն նաև Մոնթագի տանը։ Աբա Պրևոյի «Մանոն Լեսկոն» 2-րդ տեղում է։ Պրևոն իր հանրահայտ վեպում ֆրանսիական 18-րդ դարի առաջին կեսի կյանքի ֆոնի վրա նկարագրում է Մանոն Լեսկոյի և Ասպետ դե Գրիոյի սիրո պատմությունը, որը երիտասարդ անհատի սիրո ուժի, նրա բորբոքում գրքերի, մարդկային խորը զգացմունքների պատմությունը։ Առաջին հորիզոնականն է զբաղեցնում Մարկ Արենի «Սուրբ Ծննդյան» հրեշտակը «Վիպակը»։ Ամեն տարի Սուրբ Ծնունդին հրեշտակները երկնքից իջնում են երկիր, մարդկանց երազանքներն իրականացնելու, բայց օգնել կարողանում են միայն նրանց, ում տեսնում են։ Հրեշտակն օգնության է հասնում Քրիստինեին, նրանք սիրահարվում են իրար, հրեշտակը կանգնում է երկընտրանքի առաջ, կամ թողնել իմ ցերը և վերադառնալ երկինք, կամ մնալ երկրի վրա և դառնալ սովորական մահկանացու։